Պլուտարքոս, երկեր, Ալեքսանդր և Կեսար, Կեսար. Միայն կատոնն էր, որը տեսնելով մարտում ընկած թշնամիներին, դրանք մոտ 1000 հոգի էին, հեռացավ դեմքը ծածկելով ի նշան տխրության և լաց եղավ, գովեց Պոմպեոսին, որ նա խուսափում էր ճակատամարտից և խնայում համակաղաքացիներին. Այնուամենայնիվ, մնացածները Պոմպեոսին մեղադրում էին վախկոտության մեջ և ծաղրանքով նրան կոչում էին Ագամեմնոն ու Արքայից Արքա։ Չցանկանալով հրաժարվել միանձնյա իշխանությունից, նա իբր թե հպարտանում է, որ այսքան շատ զորավարներ կան իր ենթակայության տակ և իր վրանն են գալիս կարգադրություններ ստանալու։ Հավոնյոսը, նմանակելով կատոնի անկեղծ խոսելակերպը, տրտնջում էր, թե Պոմպեոսի իշխանասիրության պատճառով իրենք այս տարի չեն ճաշակում Տուսկուլյան թուզ։ Ափանյոսը, որը վերջերս էր ժամանել Իսպանիայից, այնքան անհաջող հրամանատարություն անելուց և Կեսարին իր բանակը դրամով վաճառելու մեջ կասկածվելուց հետո, հարցնում էր, իսկ ինչու չեն մարտնչում վաճառականի դեմ, որն իրենից գնել է պրովինցիաները։ Այս ամենի ճնշման տակ, Պոմպեոսը իր կամքին հակառակ սկսեց հետապնդել Կեսարին։ Իսկ Կեսարը ճանապարհի մեծ մասը կտրեց անցավ ծանր պայմաններում, ոչ մի տեղից պարեն չստանալով, այլ ամենուրեք տեսնելով սոսկար համարանք, վերջերս ունեցած իր անհաջողության պատճառով։ Սակայն թեսալական Գոմփոս քաղաքը գրավելուց հետո նրան ոչ միայն հաջողվեց կերակրել իր բանակը, այլև անսպասելիորեն զինվորների համար հիվանդությունից ազատվելու ճար գտնել։ Պարզվեց, որ քաղաքում շատ գինի կա, և զինվորներն ուզածի չափ խմում էին, տրվելով անզուսպ կերուխումի։ Հարբեցողությունը ցավը դուրս վանեց, հիվանդներին նորից վերադարձնելով իրենց առողջությունը։ Երկու բանակներն էլ մտան Փարսալիա հարթավայրը և այնտեղ ճամբար դրին։ Պոմպեոսը նորից դիմեց իր նախկին ծրագրին, մանավանդ որ և նախանշանակները, և երազները անբարենպաստ էին։ Բայց դրա փոխարեն Պոմպեոսին շրջապատողներն այն աստիճանի առանձնացան և անձնասպան էին, և հաղթանակի վրա վստահ, որ Դոմիցիոսը, Սպինթերոսը և Սկիպիոնը կատաղի կերպով վիճում էին միմյանց հետ, թե իրենցից ո՞րն է ստանալու գերագույն քրմի պաշտոնը, որը Կեսարին էր պատկանում։ Նրանք մարդ ուղարկեցին Հռոմ, նախապես այնպիսի տներ վարձելու, որոնք վայել լինեին կոնսուլներին ու պրետորներին, հուսալով, որ պատերազմից անմիջապես հետո կզբաղեցնեն այդ պաշտոնները։ Առանձնապես անզուսպ կերպով մարտի էին ծարավի հեծյալները։ Նրանք շատ էին հպարտանում իրենց մարտական արվեստով, զենքերի փայլով, ձիերի գեղեցկությամբ, ինչպես և քանակական գերազանցությամբ։ Պոմպեոսի 7000 հեծյալների դիմաց Կեսարն ուներ ընդամենը 1000, հետևակի քանակը նույնպես հավասար չէր։ Կեսարը զորաշարքում ուներ 22000 թշնամու 45000-ի դիմաց։ Կեսարը հավաքեց իր զորքերը, և նրանք հաղորդելով, որ երկու լեգիոն Կորնիֆիցիոսի հրամանատարության տակ գտնվում են ոչ հեռվում, իսկ 15 կոհորտ Ակալենոսի գլխավորությամբ տեղավորված են Մեգարիսի և Աթենքի մոտ, հարցրեց, ցանկանում են սպասել այդ օգնական ուժերին, թե գերադասում են իրենք մենակ մարտի նետվել։ Զինվորները բարձրաձայն կանչելով նրան խնդրեցին չսպասել, այլ մարտի տանել և ճանալ, որ իրենք որքան կարելի է շուտ հանդիպեն հակառակորդին։ Երբ Կեսարը կատարում էր քավության զոհաբերություն, առաջին կենթանուն Փողոտելիս քուրմն իսկույն հայտարարեց, թե առաջիկա 3 օրերում պայքարը ոսոխի հետ կվճռվի ճակատամարտով։ Կեսարի այն հարցին, թե նա զոհի վրա չի նկատում արդյոք ճակատամարտի բարեհաջող ելքի որևէ նշան, քուրմը պատասխանեց. «Դու ինքդ ինձնից ավելի լավ կարող ես պատասխանել այդ հարցին»։ Աստվածները մեծ փոփոխություն են ավետում գոյություն ունեցող իրադարձության մեջ։ Դրա համար էլ, եթե դու ենթադրում ես, որ ներկա իրադարձությունը քեզ համար բարենպաստ է, ապա անհաջողություն սպասիր։
իսկ եթե անբարենպաստ է, սպասիր հաջողություն։ Ճակատամարտի նախորյակի կեսգիշերին, երբ կեսարը շրջագայելիս է եղել պահակակետերը երկնքում, տեսել են բոցավառ մի ջահ, որը թվացել է, թե սլանալով կեսարի ճամբարի վրայով ու բռնկվելով վառ լույսով ընկել է Պոմպեոսի ճամբարը։ Իսկ առավոտ վաղ պահակախմբի ժամանակ կեսարի ճամբարից իրարանցում էր նկատվել թշնամիների բանակում։ Այդ օրը, սակայն, կեսարը չէր սպասում ճակատամարտի։ Նա հրամայել էր դուրս գալ ճամբարից, մտադրություն ունենալով շարժվել Սկոտուսայի ուղությամբ։ Երբ արդեն փաթաթել էին ճամբարային վրանները, կեսարի մոտ արշավեցին եկան հեծյալ հետախույզները, տեղեկացնելով, թե հակառակորդը շարժվում է մարտակարգով։ Կեսարը շատ ուրախացավ և աղոթելով աստվածներին սկսեց շարել զորքը, բաժանելով երեք մասի։ Կենտրոնում նա կանգնեցրեց Դոմիցիոս Կալվիոսին, ձախ թևի հրամանատարներ Անտոնիոսը, իսկ ինքը կանգնեց աջ թևի գլուխը, մտադիր լինելով կռվել 10-րդ լեգիոնի շարքերում։ Տեսնելով, սակայն, որ այդ լեգիոնի դիմաց դասավորված է թշնամու հեծելազորը, հանգստացնելով դրա թվական կազմից և զենքերի փայլից, կեսարը շարքի խորքում դասավորված 6 կոհորտային հրամայեց աննկատելիորեն անցնել իր կողմը և նրանց կանգնեցրեց աջ թևի հետևում, բացատրելով, թե ինչպես պետք է գործեն, երբ հարձակման անցնի թշնամու հեծելազորը։ Պոմպեոսը ղեկավարում էր իր բանակի աջ թևը, ձախը Դոմիցիոսը, իսկ կենտրոնում գտնվում էր Սկիպիոնը, Պոմպեոսի աները։ Պոմպեոսի ամբողջ հեծելազորը կենտրոնացած էր ձախ թևում։ Սա պետք է շրջանցեր կեսարի ձախ թևը և թշնամուն վճռական պարտության մատներ հենց այն մասում, որտեղ հրամանատարություն էր անում նրանց զորավարը։ Ենթադրում էին, թե ինչ խորություն էլ, որ ունենա թշնամու հետևակի զորակարգը, չի կարող ճնշմանը դիմանալ, այլ կտապալվի ու կջախջախվի բազմամարդ հեծելազորի միաժամանակյա սրընթաց գրոհից։ Երկու կողմերն էլ պատրաստվում էին տալ հարձակման ազդանշան։ Պոմպեոսը ծանրազեններին հրամայեց տեղներից չշարժվել և տեգերը պատրաստ սպասել, մինչև որ հակառակորդը հասած լինի մեկ տեգնկեց տարածության։ Կեսարի ասելով Պոմպեոսը սխալ թույլ տվեց, չգնահատելով, թե որքանով է գրոհի սրընթացությունը մեծացնում առաջին հարվածի ուժը և արիությունն էր շնչում մարտնչողներին։ Կեսարն արդեն պատրաստ էր իր զորքն առաջ շարժելու, երբ նկատեց ցենտուրիոններից մեկին, որը նվիրված էր նրան և ռազմական գործում փորձառու մարդ էր։ Ցենտուրիոնը քաջալերում էր իր զինվորներին և կոչ անում արիության օրինակ ցույց տալ։ Կեսարը դիմեց ցենտուրիոնին, տալով նրա անունը՝ Գայոս Կրասինիոս, մենք հաջողության ինչ հույս ունենք և ինչպիսին է տրամադրությունը։ Կրասինիոսը աջ ձեռքը մեկնելով բարձրաձայն գոչեց ի պատասխան. «Կեսար, մենք փայլուն հաղթանակ կտանենք. Այսօր դու ինձ կգովես մեռած լինեմ թե կենթանի»։ Այս ասելով նա առաջինը նետվեց ոսոխի վրա, հետևից ստանելով իր 120 զինվորներին։ Թրատելով առաջին հանդիպմանը թշնամիներին և զորով մխրճվելով առաջ, նա շատերին գետին տապալեց, մինչև որ վերջապես ինքն էլ սրի զարկով խոցվեց բերանին, այնպես որ շեղբը մտավ թափանց և դուրս եկավ ծոծրակից։ Կենտրոնում այսպես մարտնչում էր հետևակը, իսկ այդ միջոցին Պոմպեոսի հեծելազորը աջ թևից գոռոզաբար հարձակման էր անցնում, ծրիվ գալով և ձգվելով, որպեսզի ընդգրկեր հակառակորդի աջ թևը։ Սակայն մինչ նա կհասցներ գրոհել, առաջ վազեցին կեսարի կոհորտաները, որոնք հակառակ սովորությանը նիզակներ չէին նետում և չէին խոցում թշնամուն, այլ կեսարի հրամանի համաձայն նշան էին բռնում թշնամիների աչքերին և վիրավորում դեմքերից։ Կեսարը հաշվի էր առնում, որ Պոմպեոսի երիտասարդ զինվորները, որոնք պարծենում էին իրենց գեղեցկությամբ, որոնք սովոր չէին պատերազմների ու վերքերի, ամենից շատ կզգուշանան այդպիսի հարվածներից ու չեն դիմանա, վախենալով ինչպես բուն վտանգից, այնպես էլ այլանդակվելու սպառնալիքից։ Հենց այդպես էլ եղավ։ Պոմպեոսականները իրենց դեմ ուղված զենքերի տեսիլքից կորցնելով արիությունը,
Նահանջեցին վեր պարզած նիզակների առջև։ Դեմքները պահպանելու համար նրանք շուռ էին գալիս ու հարվածից խույս տալիս։ Վերջիվերջո նրանք քայքայեցին իրենց շարքերը և դիմեցին խայտառակ փախուստի, տապալելով ամբողջ գործը, քանզի հաղթողներն անհապաղ սկսեցին շրջապատել և թիկունքից հարձակվելով կոտորել թշնամու հետևակը։ Երբ Պոմպեոսը հակադիր թևից տեսավ, որ իր հեծելազորը ծրիվ եկած փախչում է, իսպար գլուխը կորցրեց, մոռացավ, որ ինքը Պոմպեոս մեծն է։ Նա ավելի շուտ նման էր մի մարդու, որին աստվածությունը զրկել էր բանականությունից։ Ոչ մի բառ չասելով նա քաշվեց իր վրանը և այնտեղ լարված սպասում էր, թե ինչ է տեղի ունենալու այնուհետև։ Տեղից չշարժվելով այնքան ժամանակ, մինչև որ սկսվեց ամընդհանուր փախեփախը, և թշնամիները ներխուժելով ճամբար մարտի մտան պահակների հետ։ Հենց այդ ժամանակ նա ասես ուշքի եկավ և ասաց, ինչպես պատմում են միայն մի դարձվածք. «Մի թե արդեն բանը հասավ ճամբարին»։ Հանելով զորավարի մարտական արթուզարդը և այն փոխարինելով փախստականին վայել զգեստով, նա աննկատ հեռացավ։ Նրա հետակա ճակատագիրը, թե ինչպես վստահելով եգիպտացիներին սպանվեց, մենք կպատմենք նրա կենսագրության մեջ։ Իսկ կեսարը գալով Պոմպեոսի ճամբարը և տեսնելով թշնամիների դիմակներն ու շարունակվող կոտորածը, հառաչելով բացականչեց. «Ահա թե ինչ էին ուզում նրանք, ահա թե ինչ ծայրահեղության հասցրին ինձ»։ Եթե Գայոս կեսարը, մեծագույն ռազմական գործեր կատարողը, այն ժամանակ հրաժարվեր հրամանատարությունից, իմ դեմ հավանաբար մահվան դատավճիռ կարձակեին։ Ազինյոս Պոլյոնը պատմում է, որ կեսարն այս խոսքերն ասել է լատիներեն, իսկ ինքը դրանք գրի է առել հունարեն։ Սպանվածների մեծ մասը, ինչպես հաղորդում է նա, ստրուկներ են եղել, որոնք ընկել էին ճամբարը գրավելու ժամանակ, իսկ զինվորներից զոհվել էին 6000-ից ոչ ավելին։ Գերիների մեծ մասին կեսարն ընդգրկեց իր լեգիոնների մեջ։ Բազմաթիվ անվանի հռոմեացիններին նա ներում շնորհեց, որոնց թվում էր Բրուտոսը, հետագայում նրան սպանողը։ Կեսարն, ասում են, անհանգստացած է եղել չտեսնելով Բրուտոսին և շատ է ուրախացել, երբ նա գտնվել է ողջ մնացածների մեջ և եկել է իր մոտ։ Բազմաթիվ այլ հրաշք նախանշանակների մեջ, որոնք կանխագուշակել են կեսարի հաղթանակը, որպես ամենանշանավորը, ասում են, տրալիկ քաղաքում պատահածն է եղել։ Հաղթանակի տաճարում կանգնած էր կեսարի արձանը։ Արձանի շուրջը եղած հողը բնականից ամբերի էր, բացի այդ սալահատակված էր այդ հողի վրա էլ, ինչպես հաղորդում են, հենց պատվանդանի մոտից աճել էր մի արմավենի։ Պատավիայում ոմն Գայոս Կորնելիոս գուշակման արվեստի մեջ նշանավոր մի մարդ, գրող Լիբիոսի հայրենակիցն ու ծանոթը, հենց այդ օրը նստել և հետևել էր թռչունների թռիչքին։ Լիբիոսի պատմելով նա բոլորից շուտ է իմացել ճակատամարտի ժամանակը և ներկա գտնվողներին հայտարարել է, թե կռիվն արդեն սկսվել է և հակառակորդները մարտի են բռնվել։ Այնուհետև նա շարունակել է դիտարկումը և տեսնելով մի նոր նախանշանակ, վեր է ցատկել բացականչելով՝ «Դու հաղթեցիր, կեսար»։ Ներկաներն ապշած են մնացել, իսկ նա գլխից պսակը հանելով երթմամբ հավատացրել է, որ դա նորից իր գլխին չի դնի, մինչև որ իր գուշակման արվեստը չհաստատվի գործով։ Լիբիոսը պնդում է, որ այդ բոլորը հենց այդպես էլ եղել է։ Կեսարը իր նշանավորումն իր հաղթանակի ազատություն տալով թեսալացիներին, սկսեց Պոմպեոսի հետապնդումը։ Ասյա մտնելով, նա ազատ հայտարարեց Կնիդոսի քաղաքացիներին, ի նշան, թե ո Պոմպոսի նկատմամբ ունեցած բարեհաճ վերաբերմունքի, իսկ Ասիայի բոլոր բնակիչների հարկը պակասեցրեց 1/3-ով։ Կեսարը Ալեքսանդրիա հասավ, երբ Պոմպեոսն արդեն մեռած էր։ Այստեղ Թեոդոտոսը նրան մատուցեց Պոմպեոսի գլուխը, բայց կեսարը դեմքը շուռ տվեց և ձեռքն առնելով նրա կնքամատանին լաց եղավ։ Պոմպեոսի բոլոր բարեկամներին ու մոտիկներին, որոնց Եգիպտոսում թափառելիս գերի էր վերցրել թագավորը, կեսարն իր մոտ բերեց և բարերարություն արեց։
Կեսարը գրեց հռոմ իր բարեկամներին, թե հաղթանակի մեջ իր համար ամենահաճելի բանը իր դեմ մարտնչած նորանոր քաղաքացիների ազատություն պարգևելու հնարավորությունն է։ Ինչ վերաբերում է Ալեքսանդրիան պատերազմին, ապա գրողներից ոմանք դա չեն համարում անհրաժեշտություն։ Եվ ասում են, թե այդ վտանգավոր և կեսարի համար անփառունակ արշավանքի միակ պատճառը եղել է նրա կնիքը, գիրքը Կլեոպատրայի հանդեպ։ Ուրիշները պատերազմի համար մեղավոր են համարում թագավորի պալատականներին, առանձնապես զորավոր ներքինի Պոթինոսին, որը դրանից քիչ առաջ սպանել էր Պոմպեոսին, արտաքսել Կլեոպատրային և գաղտնորեն չարիք էր նյութում ընդդեմ կեսարի։ Հենց այդ պատճառով էլ, որպեսզի իրեն ապահովեր մահափորձի ենթարկվելուց, կեսարը, ինչպես ասում են, այն ժամանակ սկսեց գիշերները լուսացնել կերուխումով, բայց Պոթինոսը բացեի բաց էլ դրսևորում էր իր թշնամանքը, շատ բարերի ու արարքների մեջ, որոնց նպատակն էր անարգել կեսարին։ Նա պատվիրել էր, որ կեսարի զինվորներին կերակրեն ամենաքարթու հացով, ասելով, թե նրանք պիտի այդքանով էլ գոհ լինեն, քանի որ ուրիշի հացն են ուտում։ Ճաշին նա մատուցում էր կավե ու փայտե ամանեղեն, պատճառ բռնելով, թե բոլոր ոսկե և արծաթե իրերը կեսարն իբր խլել է պարտքի դիմաց։ Հիրավի այն ժամանակ թագավորող արքայի հայրը կեսարին պարտք էր եղել 17.5 միլիոն դրախմ, այդ պարտքի մի մասը կեսարը զիջել էր նրա զավակներին, իսկ 10 միլիոնն այժմ պահանջեց զորքի կերակրման համար։ Պոթինոսը նրան խորհուրդ էր տալիս հեռանալ Եգիպտոսից և զբաղվել իր մեծ-ամեծ գործերով, խոստանալով հետագայում դրամը վերադարձնել շնորհապարտությամբ։ Կեսարը դրան պատասխանել էր, թե ինքը ամենից քիչ է կարիք զգում եգիպտացի խորհրդականների և Կլեոպատրային գաղտնի կանչեց աքսորավայրից։ Կլեոպատրան հետը վերցնելով բարեկամներից միայն մեկին, Ապոլոդորոս Սիցիլիացուն, նստեց փոքրիկ մի նավակ և մութն ընկնելուն պես մոտեցավ, կառանեց թագավորի պալատի մոտակայքում, քանի որ այլ կերպ դժվար էր աննկատ մնալ, ապա նա մտավ անկողնու համար նախատեսված պարկի մեջ և մեկնվեց այնտեղ։ Ապոլոդորոսը պարկը փոկով կապեց և բակի միջով տարավ կեսարի կացարանը։ Ասում են, թե Կլեոպատրայի այս խորամանկությունն արդեն կեսարին թվացել է համարձակ մի բան և գերել է նրան։ Կլեոպատրայի սիրալիրությամբ ու գեղեցկությամբ վերջնականապես հրապուրված կեսարը նրան հաշտեցրեց թագավորի հետ, որպեսզի նրանք համատեղ թագավորեին։ Հաշտության պատվին տրված ընդհանուր խնջույքի ժամանակ կեսարի ստրուկը Վարսավիրը, որը վախից, այդ բանում նա բոլորին գերազանցում էր, ոչինչ ականջից բաց չէր թողնում, ամեն ինչ ունկնդրում և ամեն ինչից տեղեկանում էր, իմացավ կեսարի դեմ զորապետ Ակիլասի և ներքինի Պոթինոսի կողմից նախապատրաստվող դավադրության մասին։ Իմանալով դավադրության մասին, կեսարը հրամայեց պահակախմբով շրջապատել խնջույքի սրահը։ Պոթինոսը սպանվեց, իսկ Ակիլասին հաջողվեց փախչել զորքի մոտ։ Եվ նա սկսեց կեսարի դեմ վարել երկարատև ու ծանր մի պատերազմ, որի ընթացքում կեսարը ստիպված եղավ աննշան ուժերով պաշտպանվել վիթխարի քաղաքի բնակչությունից և եգիպտական մեծ բանակից։ Ամենից առաջ նա առանց ջրի մնալու վտանգին ենթարկվեց, քանի որ ոսոխը հողով լցրել էր ջրանցքները։ Այնուհետև թշնամիները փորձում էին նրան կտրել նավերից։ Կեսարը ստիպված եղավ վտանգի առաջնառնել հրդեհ գցելով, որը տարածվելով նավաշինարարների կողմից ոչնչացրեց վիթխարի գրադարանը։ Վերջապես Փարոսի մոտ տեղի ունեցած ճակատամարտում, երբ կեսարը հողաթմբից ցատկեց նավակի մեջ, որպեսզի օգնություն հուսար յուրայիններից, և նավակի վրա բոլոր կողմերից թափվեցին եգիպտացիները, նա ծովը նետվեց ու դժվարությամբ հազիվ հազ դուրս լողաց։ Ասում են, նա այդ ժամանակ նետերի սարսափի տակ է ընկել և սուզվելով ջրի մեջ, այնուամենայնիվ ձեռքից բաց չի թողել հուշատետրերը։ Մի ձեռքով նա դրանք բարձրացրել է ջրից վեր, իսկ մյուսով լող է տվել, նավակն էլ իսկույն սուզվել է։ Վերջի վերջո, երբ թագավորն անցավ հակառակորդների կողմը, կեսարը հարձակվեց նրա վրա և ճակատամարտում հաղթանակ տարավ։
Թշնամիները մեծ կորուստներ կրեցին, իսկ թագավորն անհետ կորավ։ Այնուհետև թողնելով Կլեոպատրային, որը շուտով նրանից մի տղա ունեցավ, Ալեքսանդրիացիք սրան անվանում էին Կեսարիոն, Կեսարը ճանապարհ ընկավ դեպի Ասորիկ։ Այդտեղից ժամանելով Ասիա, Կեսարն իմացավ, որ Դոմիցիոսը ջախջախվել է Միրդատի որդի Փառնակի կողմից և սակավաթիվ շքախմբով փախել Պոնտոսից։ Իսկ Փառնակը ագահորեն օգտվելով իր հաջողությունից գրավել է Բութանյան և Կապադովկյան։ Հարցակվել այսպես կոչված փոքր հայքի վրա և ապստամբության է հրահրում այդտեղի բոլոր թագավորներին ու տետրարքոսներին։ Կեսարն իսկույն ևեթ 3 լեգիոնով դուրս եկավ Փառնակի դեմ և մեծ ճակատամարտում Զելա քաղաքի մոտ գլխովին ոչնչացրեց Փառնակի զորքը և նրան էլ դուրս քշեց Պոնտոսից։ Այդ լուրը հաղորդելով Հռոմ իր բարեկամներից մեկին, Մատիոսին, Կեսարն այդ ճակատամարտի հանկարծակիությունն արտահայտել է 3 բառով. «Եկա, տեսա, հաղթեցի»։ Լատիներեն այդ բառերը, որոնք միանման վերջավորություն ունեն, խիստ կարճառոտության տպավորություն են թողնում։